Գազմագերբությամբ հայ կաթողիկե Մեսովյան Փարսակյուն վարժարանին եւ գործակցությամբ Ազդակ, Արարատ եւ Զարթոն կորաթերթներում Վարժարանին Վարաջյան լսարանի մեջ դեղի ունեցավ Մամլո լսարան, որոնն ուտներ հայկական ցեղասպանության միջազգային ճանաչում եւ այս գծով Թուրքիոյ մեջ գիտակցության բարձրացման խնդիրները։ Իսկ զեկուցաբերներն էին Հրանտ Դինքի Պաստապան Էրդալ Դողան եւ Բոլսայ լրագրող Հրանտ Գասպարյան։ Մեսրոբյան վարժարանի մեջ կազմագերպված լսարանի զեկուցաբերներն էին Հրանտ Դինքի Պաստապան Էրդալ Դողան եւ Բոլսահայ լրագրող Հրանտ Գասպարյան, իսկ ծրուցավարն էր Ռաֆի Դեմիրջյան, որ ներկայացուց օրվան զեկուցաբերներու հագիրճ կենսակրությունը եւ նշեց, թե այս նախաձեռնությունը գիրականանա միջդպրոցական Հրանտ Դինք շարադրության մրցանքի շրջակիցի մեջ, որ 4-րդ տարին է լալով կգազմագերպվի եւ որուն այս տարի իրենց մասնակցությունը բերին 13 լիբանահայ վարժարաններ։ Ապա խոսք առավ Պաստապան Էրդալ Դողան, որ նշեց, թե ցեղասպանության հարցին կծով Թուրքիո մեջ իրավապանական առումով լավադեսություն գոյություն չունի, սակայն հայության հետ հարաբերության մեջ մտնելը քաչալերան կհարաճացնե։ Դողանը ասավ, որ Դինք տեղյակ էր, որ ոճիրը պատրաստության մեջ է, սակայն մեր հանձնարարություններուն թիմած չուզեց լքել երգիրը, քանի որ թուրք բարեկամներ ուներ, որոնց պետք չէր մինակ ցքել։ Անսավոր Թուրքիո մեջ բացահայտված են 13 ռազմավարական գետրոններ, որոնք հայության սփյուռքը կհետազոտեն եւ ուսումնասիրություններ կգադարեն, քանի որ այսօր Թուրքիո անվտանգության մեծ խնդիրը հայության գոյությունն է։ Դողան նշեց, որ Թուրքիան անցյալի երկիրը չէ եւ նոր սերունդներու մոտ մտածելագերբի հստակ փոփոխություն կա։ Նորերուն բանջարները փոխված են։ Անսավոր Թուրքիա ամենեն շատ բարդ կունի հայերուն՝ լույթական, պատմական եւ փարոյական, եւ մենք պետք է թուրքերուն պատմենք, թե 1915-ին իրականության մեջ ինչ տեղի ունեցավ։ Դողան նաեւ հաստատեց, որ առաջին հերթին պետք է վերականգնի հայության քաղաքացիության իրավունքը եւ եկեղեցիներն ու կառույցները բանջարեն իրենց կալվածները։ Իսկ իրգարկին լրագրող Հրանտ Գասպարյան հայտնեց, որ Բոլսո մեջ հայաբահբանումը շատ դժվար է, սակայն լիբանահայության հետ կարճաժամկետ հարաբերությունը ցուցանիշ էր հաստատելու, թե այստեղ հայկականությունը դիրական է։ Այն հայտնեց, որ Հրանտ Դինքի սփանությունը ոչ միայն հայության, այլ թուրքերու մոտ մեծ ասում հարաճացուցած է, եւ ինքը ուրիշներ կփորձեն շարունակել առաքելությունը հագարակ բազմատեսակ դժվարություններում։ Անդրադառնալով քեսաբի խնդիրներուն, Գասպարյան նշեց, որ թրկական մամուլը գանդես է խնդիրի մեջ, թրկական կորձոնի ներկայությունը, քանի որ այս երևույթը շահերուն նոբաս չի փերեր։ Միջդպրոցական Հրանտ Դինք շարադրության մրցումին կծով Հրանտ Գասպարյան մեծապես քննադատեց Մեսրոբյան վարժարանի նախաձեռնությունը։ Ավարտին ներկաները հարցումներ ունտ մեջ են հայոց ցեղասպանության ճանաչման միջազգային կորձընթացին, քյուրդերու կորձոնին, փոքրամասնություններուն իրավունքներուն, Բոլսահայ քաղաքի թերագադարության, Թուրքիո աշխարհակաղակական բաժանումներուն եւ այլ խնդիրներու շուրջ ստացան հավելյալ լուսաբանություններ։